Բարեդեսիրելի բարեկամներ, դուք դիտում եք ամենքուսի post-scriptum հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է մշակույթի նախարար Արմեն Ամիրյանը, շնորհակալություն պարոն Ամիրյան։ Շնորհակալություն, որ հրավիրեցիք, բարեդեսիրելի եւ ուստադիտողներ, բարեդես հարգելի Արամ։ Պարոն Ամիրյան, արդեն 2.5 ամիս է մոտավորապես նախարարը։ 2 ամիս մի փոքր ավելի։ Հա։ Բայց ես առայժմ չեմ տեսել ձեր հասցեին շատ սուր քննադատություններ։ Լուրջ, հա, շատ սուր քննադատություններ։ Կամ դուք ամենից ճիշտ եք արել այս 2.5 ամսվա ընթացքում։ Կամ ոչինչ չեմ կարել։ Չէ, կամ էլ երևի որպես մեր ոլորտի մարդ, այսպես կոլեգայնության առումով ձեզ առայժմ խնայում են։ Չեմ կարող պատասխանել, թե ինչու, այնուամենայնիվ քննադատություններ հնչում են, բայց դրանք լուրջ քննադատություններ չեն, ինչպես դուք ասացիք, ինչու, որովհետև մենք նախընտրում ենք թիմային աշխատանքը, մենք խորհրդակցում ենք ցանկացած խնդրի առնչությամբ մասնագետների կարծիքն ենք ունենում նոր քայլանում։ Օրինակ այսօր մենք խորհրդակցում ենք, թե ինչպես ձևավորել այն կառույցը, որը պետք է զբաղվի կինոարտադրությամբ Հայաստանում։ Ես հրավիրել եի բոլոր կինոարտադրողներին, ոչ թե միայն կինոռեժիսորներին, այլ կինոարտադրողներին, եւ քննարկում ենք ապագա կինոկառույցի հարցը։ Սուր բանավեճ ձևավորվեց այդ զրույցի ընթացքում, եւ ես ամենամեծ ուրախությունը ես ապրեցի, որովհետեւ այդ բանավեճի ընթացքում ծնվեց լավագույն մոդելը եւ ծնվեց այն մոդելը, որը մենք փնտրում էինք։ Եթե գաղտնիք չի, երկու բառով ի՞նչ է։ Գաղտնիք է։ Առայժմ։ Այսինքն հայ ֆիլմը պետք է ինչ-որ բանով փոխարինվի, հա՞։ Հայ ֆիլմն այսօր իրավաբանորեն մշակույթի նախարարությանը չի պատկանում, հայտնի վաճառքից հետո հետ վերադարձվեց պետությանը եւ պատկանում է պետությանը, բայց ոչ մշակույթի նախարարությանը։ Մենք փորձում ենք ստեղծել այն կառույցը, որը կարող է իր գիրկը հետ վերադարձնել, որթեգրել հայ ֆիլմը, ունենալով բոլոր կինոարտադրողների համար եւ պետական եւ մասնավոր բոլոր կինոարտադրողների համար դառնալու համար այն միջավայրը, որը ուզում ենք ձևավորել հայ ֆիլմում։ Ինչպես կստացվի, դեռ չգիտեմ։ Հա։ Բայց թե ես որպես լրագրող, թե դուք որպես պաշտոնյա, անպայման ինչ-որ մեկին նեղացնելու եք, վիրավորելու եք, դուք պատրաստ եք, մանավանդ որ գործ ունեք արվեստագետների, չգիտեմ, մտավորականների, դուք պատրաստ եք, որ նրանք իրենց վիրավորանքը ինչ-որ բացահայտորեն արտահայտեն։ Վստահաբար եւ մոտ ապագայում կլինի նման վիրավորանքի արտահայտման հոդվածներ, հրապարակումներ, հարցազրույցներ, որովհետեւ մենք փորձում ենք առողջացնել մթնոլորտը, առողջացնելու ժամանակ բնականաբար լինելու են շատ ցավոտ կետեր եւ մենք սեղմելու ենք այդ ցավոտ կետերին, որպեսզի կարողանանք լուծումները ճիշտ գտնել։ Ես չեմ վախենում դրանից, որովհետեւ ես եկել եմ առողջացնելու։ Եթե մենք բավարար կամք հիմա չդրսևորենք, վաղը չենք կարողանալու դա անել։ Կամք կա, ցանկություն կա, եւ ամենակարևորը մարդկանց մոտ կա ցանկություն առողջացնելու եւ ունենալու այն մշակույթը, ինչի մասին երազել ենք տարիներ շարունակ։ Վստահ եմ, որ այդ 1-2 բողոք դիմումները կամ մամուլի ասուլիսները կամ հայտարարությունները դրանք շատ ժամանակավոր են լինելու, եւ մենք մասնագիտական կարծիքով կարող ենք պատասխանել ցանկացած նման ելույթի։ Ենթադրենք զանգում է, հա, ինչ որ մի արվեստագետ ասում է, ես հանճարեղ բանաստեղծ եմ, ինձ փող տվեք, որ ես իմ գիրքս հրապարակեմ։ Գիտեմ, որ արդեն այդպիսի բաներ լինում են, այդ տիպի բաներ։ Դուք ինչ եք պատասխանում։ Ընդհանրապես գրահրատակչական ոլորտի մենք լուրջ խնդիրներ ունենք, որովհետև տարիներ շարունակ լույս են տեսել գրքեր, որոնք պետք է լույս չտեսնեին, այլ նման օրինակներով։ Սա ամենացավոտ կետն է, որովհետև գրողները թերևս ամենազգայուն ժողովուրդն են, ամենազգայուն մասնագիտություն ունեցող մարդիկ են, որոնք հիմա փորձելու են արտահայտվել եւ արտահայտելու են շատ խիստ քննադատաբար իրենց կարծիքը։ Բայց միանգամից պետք է ասեմ, որ մենք առողջացնում ենք մթնոլորտը։ Մենք ստեղծելու ենք ոչ թե հրատարակության աջակցության կենտրոն, այլ մենք գրողի աջակցության եւ ընթերցողի աջակցության կենտրոն ենք ստեղծելու։ Մենք ուզում ենք աջակցել գրողին մինչև ընթերցող եւ կարգավորել ամբողջ գործընթացը գրողից մինչև ընթերցող։ Մինչև օրս ինչպես էր հրատարակիչը ներկայացնում էր հեղինակին եւ ստեղծագործությունը, մենք աջակցում էինք մի մասով, մյուս մասը խոստանում էր հրատարակիչը, որ ինքը պետք է ներդնի։ Իրականում ներդրում չէր կատարվում կամ կատարվում էր շատ քիչ, հրատարակվում էր գիրք, որը շուկայում մրցունակ չէ, եւ հրատարակվում էր ստեղծագործություն, որը այնքան էլ չարժեր, որ գրքի տեսքով ներկայացնի։ Ներդրումը պետությունն էր կատարում։ Պետությունը, այո։ Արդյունքում մենք ունենք այսօր մեր գրահրատարակչական բուակի պահեստում ունենք մոտ 50 միլիոնի գրականություն, հիմա կավելանա դրան եւս 30 40
130 միլիոնի, եւս 130 միլիոնի։ Դրամի, այո, դրամի, դրամի, ոչ դոլարի։ Բարեբախտաբար։ Բարեբախտաբար։ Կավելանա եւս 130 միլիոնի այս տարվա հրատարակած, նախորդ տարվա հրատարակած գրքերը, եւ մենք արդյունքում կունենանք հսկայական քանակությամբ գիրք, որոնց մեծ մասը ոչինչի պետք չէ, ոչ մեկին պետք չէ։ Մենք փոխել ենք ամբողջ սկզբունքը, ամբողջ մոտեցումներն ենք փոխել գրահրատարակչական ոլորտի, օրինակ, արխիվում նախատեսվում է մի հեռուստատեսային հաղորդում, որտեղ որին կմասնակցեն եւ հրատարակիչները եւ գրողները եւ մեր մտավորականությունը եւ 3 ամսյա շրջանում բարբերական հեռուստահաղորդումների միջոցով 5 հրատարակիչ կընտրի 5 գրողի ստեղծագործություն եւ 5 ստեղծագործությունը 15 գրողներից կընտրի նաեւ պետությունը, որը պետք է հրատարակի, բայց դա կլինի բաց հասարակության համար հեռուստատեսային հաղորդման միջոցով եւ բոլորը կլսեն եւ կտեսնեն, թե ինչ գրականության մասին ենք մենք խոսում։ Դուք ես որպես նախին երաշտակետ ասեմ, դուք շատ եք ուշադրություն տալիս գրախանութներ եք գնում, չէ՞, գրադարաններ եք գնում, ավելի քիչ եք գնում համերգներ եւ այլն, այսինքն երաշտությունը ապակա կարևոր ոլորտ է, քան գրականությունը, գրահրատարակությունը։ Հավանաբար չի լուսաբանվում համերգների այցելությունը եւ հանդիպումները նաեւ այդ դաշտում։ Ավելի պակաս չէ, հավասարապես գրեթե բոլոր դաշտերին ուշադրություն ենք դարձնում, մասնավորապես վերջին մեր գաղափարը, որ ուզում ենք ստեղծել համահայկական սիմֆոնիկ նվագախումբ, սա մի նվագախումբ է, որը ծառայելու է որպես հարթակ մեր Սփյուռքի եւ Հայաստանի միասնականության։ Նվագախումբը հավաքվելու է այս եկող տարի ապրիլ 24-ին Երևանում եւ կատարելու ենք բացառապես հայ կոմպոզիտորների ստեղծագործություններ։ Եվ համանման հարթակներ ստեղծվելու են նաեւ այլ դաշտերում՝ գրականության, կինոյի, թատրոնի եւ այլ մնացյալ բոլոր դաշտերում։ Նվագախումբը դա միանգամյա ակցիա պետք է լինի, թե դա պետք է շարունակական ակցիա լինի։ Մենք նմանատիպ համերգներ նախատեսում ենք ունենալ նաև հայաշատ այլ գաղթօջախներում՝ Բուենոս Այրես, Լոս Անջելես, Նյու Յորք, Փարիզ, Բեյրութ, Թեհրան։ Նախարարությունն է ստեղծում այդ։ Այո, նախարարությունը, սա դառնալու է համահայկական միասնականության լավագույն օրինակներից մեկը։ Էլի սենց մի դեպք կա, որոնք երևի ձեր հետ պատահում են։ Ես դերասան եմ, ասում եմ, ես հանճարեղ դերասան եմ, ինձ տվեք վաստակավոր կամ ժողովրդական։ Դուք ինչ եք պատասխանում այդ դեպքում։ Սա ամենացավոտ հարցն է, եթե ուզում եք իմանալ իմ անձնական դիրքորոշումը որպես նախարարի եւ գերատեսչության ղեկավարի, ես կարծում եմ, որ մասնագիտական կոչումները պետք է դադարեցնել այլևս։ Պետական պարգև այլ խնդիր է, մարդում պարգևատրում են այսինչ կամ այնինչ ներկայացումը լավագույնս բեմադրելու, այսինչ կամ այնինչ գիրքը գրելու կամ լավագույն կտավը ստեղծելու համար։ Պետական մրցանակի դափնեկիր կամ նախագահական մրցանակի, նա նորմալ է։ Կամ մեդալ, շքանշան, դրանք շատ նորմալ են։ Ինչ վերաբերում է մասնագիտական կոչումներին, ես կարծում եմ, որ մենք իրավունք չունենք առավել գնահատելու Արամ Աբրամյանին կամ Արմեն Ամիրյանին, թե ով է ավելի վաստակավոր կամ ավելի ժողովրդական։ Ես կարծում եմ, դա շուկան պետք է որոշի։ Բայց քանի դեռ ունենք մենք խորհրդային միությունից ժառանգած այս համակարգը եւ հասարակական կարծիքը բավարար ձևավորված չէ, որպեսզի մենք հրաժարվենք այս մոդելից, ավելին հասարակությունը դեռ ցանկություն ունի ունենալու այս մոդելը, ուրեմն մեզանից պահանջում է, որպեսզի մենք առավել ազնիվ եւ արդար մոտենանք այս հարցին։ Կարծում եմ, ժամանակը կգա, երբ հասարակությունը պատրաստ լինի ինքը հրաժարվելու հիշյալ մոդելից։ Այսինքն պետությունը չպիտի որոշի, ես լավ լրագրող եմ թե չէ, հա, կա նաև վաստակավոր լրագրողի դեպ, հա, դա պետք է ընթերցողը որոշի։ Այո, համամիտ եմ ձեզ հետ, բայց պետությունը կարող է ձեզ պարգևատրել մեդալով կամ շքանշանով ձեր արած կարևորագույն գործի համար, հրապարակման համար, որը դարձել է օրինակ հայ ժողովրդի միասնականության խորհրդանիշ։ Բանը, մշակութային արժեքների վերաբերյալ, ես վերջերս Գյումրիից ռեպորտաժ տեսա, որտեղ Հակոբ Հակոբյանի որ նա նկարն էր վերականգնում, դրանք ընդհանրապես այդ արժեքները այդքան շատ են, որ կներեք, ձեր կյանքը չի հերիքի, որ դուք այդ բոլոր արժեքները կարողանաք վերականգնել։ Բայց միևնույն ժամանակ պետք է ձգտել բոլորին տեր կանգնելու, որովհետև դա իսկապես մեր պատմամշակութային արժեքներն են, մեր ժառանգությունն է պատմամշակութային, որին պետք է և ժողովուրդը, և պետությունը տեր կանգնի։ Գյումրի այցելությունից առաջ ես գնացի Ջաջուր Մինասի թանգարան։ Հրաշալի թանգարան է, կառուցվել է Նիսի հիմնադրամով, բայց չկա ջերուցում, չկան պայմաններ, չկա հնարավորություն, որպեսզի թանգարանը շնչի։ Պետք է մտածենք նաև նման թանգարանների, նման մշակութային օջախների
առողջացման մասին, համատեղելով տուրիզմի, տարբեր վեհաժողովների, գիտաժողովների կազմակերպմանը, որպեսզի թանգարանը ունենա իր այցելուները։ Թե չէ, հակառակ դեպքում խաղաղ իր կյանքով ապրող Ջաջուրում ստեղծվել է մի թանգարան, որ գյուղացիներից բացի թերևս 1-2 մարդ է այցելում։ Թեպետ ինձ փորձում էին համոզել, որ ամենաշատ այցելություններն է մեր թանգարանի, բայց այն, ինչ որ ես տեսա, չկա ջերուցում։ Մինասավետությանը բրենդ է աշխարհի համար։ Ինչպես որ Փարաջանովը, հա, երբ որ մարտահրավերանցիները գալիս են, նրանք անպայման գնում են Փարաջանովը։ Ցանկացած արվեստագետ կարող է մեր հայազգի բրենդը դառնալ, եթե մենք ճիշտ կարողանանք ներկայացնել։ Ես կարծում եմ, որ Մինա Սավետիսյանը դեռ ներկայացնելու կարիք ունի աշխարհին։ Մեզ համար, այո, ոչ միայն բրենդը, մեզ համար ազգային հպարտություն, հարստություն է եւ մեր մշակութային գանձարանի ամենավարվրուն, ամենաշողշողուն աստղերից մեկը, բայց մենք բավարար չենք կարողանում դրսում ներկայացնել։ Ճիշտ հիմա գալուց առաջ, ձեր հաղորդմանը գալուց առաջ, ես խորհրդակցությունն էի կերպարվեստի բնագավառի մարդկանց հետ եւ մենք մի քանի արվեստաբանների, նկարիչների հետ քննարկում էինք, թե ինչպես անել, որպեսզի օգնենք նախ մեր թանգարաններին ճիշտ ցուցադրություններ կազմակերպելու, որովհետեւ լուրջ խնդիրներ ունենք թանգարաններում ցուցադրությունները կազմակերպելու գործում։ Մատուցելու, այսինքն։ Մատուցելու, այո։ Մենք սխալ ենք ցուցադրում, սխալ ենք ցուցադրում։ Մենք սխալ ենք կազմակերպում թանգարանային գործը, բիզնես գործը։ Մենք չենք կարողանում բավարար գործառույթներ, գործիքներ ստեղծել, որպեսզի կարողանանք վաճառել այսօրվա մեր նկարիչներին։ Չկա, այդ ինստիտուտները գոյություն չունեն ուղղակի։ Խորհրդային միության փլուզումից հետո չեն ստեղծվել։ Այնինչ հնարավոր է եւ հնարավոր է բավականին մեծ գումարներ աշխատել եւ օգնել կերպարվեստի եւ ընդհանրապես մշակույթի ցանկացած ոլորտի զարգացմանը, եթե մենք կարողանանք ճիշտ գործիքներ ստեղծել։ Ես մի քանի տարի հաղորդումներ եի վարում, երբ տեսած կլնեք պետական պատկերասրահից, այնտեղ այնպիսի գլուխ գործոցներ են, որոնց, չգիտեմ, աշխարհի բազմաթիվ Պրադոն, չգիտեմ, Էրմիտաժ կարող են նախանձել, բայց այցելուները այդքան էլ շատ չեն, որտեղ մենք սխալ ենք կազմակերպում ցուցադրությունը։ Մենք չենք կարողանում աշխարհին ներկայացնել, որ մենք ունենք այդ բացառիկ հարստությունները։ Մենք չենք կարողանում ճիշտ թեմայի մեջ ձևավորել։ Աշխարհում տեղի ունենում, ասենք, այսինչ կամ այնինչ հեղինակի կամ թեմայի ցուցադրություն։ Մենք չենք կարողանում այդ թեմայի եւ հեղինակի հետ համահունչ համակայել ցուցադրություն կազմակերպել եւ տեղեկացնել աշխարհին դրա մասին։ Կարծում եմ սա շատ լուրջ խնդիր է։ Մենք եկանք այն համոզման, որ պետք է հրավիրենք մի քանի մասնագետների ամերիկյան թանգարաններից եւ փորձենք նրանց աջակցությամբ, օգնությամբ, նաեւ թերևս պատվիրելով նախագծեր, ունենալ ցուցադրության ճիշտ մեխանիզմներ։ Դա էլ է գիտությունը, թե ինչ է, հա։ Իհարկե գիտություն է, որովհետեւ այսօր ամերիկյան թանգարանները բավականին լուրջ եկամտաբեր թանգարաններ են, որոնք ոչ միայն իրենք են ապրում, այլ նաև ֆինանսավորում են այլ թանգարանների։ Ընդհանրապես մշակութային արժեքների մասին նախորդ նախարարը եւ նախորդ նախարարները խոսում էին Նախպատի, ուրեմն որտեղից ծառեր են ցավոք սրտի քայքայվում եւ այլն, գտնել փողեր, հա, մեծ գումարներ դրանք վերականգնելու համար։ Մտածել եք դրա շուրջ, թե չէ։ Իրականում շատ բարդ խնդիր է, որովհետև մենք ունենք 24,000 պատմամշակութային հուշարձան գրանցված, այդ ցանկը ամեն օր ավելանում է, տասնյակներով, ոչ թե հատերով, այլ տասնյակներով։ Եվ մենք ունենք ընդամենը 250 միլիոն տարեկան գումար վերանորոգման, ամրակայման եւ տեսքը պահպանելու եւ նաեւ մշակութային արժեքը պահպանելու հետ կապված։ 250 միլիոն դրամը շատ քիչ գումար է այդ ամենը կարգավորելու եւ պահպանելու համար։ Եվ եթե նախկին քաղաքականությունը եղել է բոլոր հուշարձաններին ինչ որ չափով պահպանելու համար, ես փոխել եմ այդ տրամաբանությունը եւ այսօր գումարը մենք ուղղորդում ենք ընդամենը 7 պատմամշակութային հուշարձանի։ Եվ եկող տարվա մոտավորապես այս ժամանակ մենք կունենանք մինչեւ վերջ նորոգված, ամրակայված եւ զբոսաշրջությանը հանձնելու պատրաստ 7 պատմամշակութային հուշարձան։ Դուք թվարկել 1-2-ը։ Մեծամորի թանգարանը, Արտավազնիկ եկեղեցին, հիմա լավ չեմ հիշում, որովհետեւ 7 հուշարձան էր, բայց պետք է կենտրոնացնել գումարները սկսելու եւ ավարտելու, որովհետեւ տևական 24,000 հուշարձանին դու չես կարող տևական այդ եղած ընդհանրը 250 միլիոն դրամը բավարարել։ Պետք է վերջացնել, հանձնել զբոսաշրջությանը, իսկ այն հուշարձանը, որը հանձնված է զբոսաշրջությանը, լավագույնս է պահպանվում, որովհետեւ նա սկսում է եկամտաբերություն ապահովել։ Եվ միևնույն ժամանակ ավարտին հասցնել ամբողջ լուծումը, այսինքն ունենալ այնտեղ հանգստի վայր, հուշարձան
հարավերների խանութ, ենթակառուցվածքներ մի խոսքով, ճանապարհներ, ենթակառուցվածքներով հանդերձ եկող տարի այս ժամանակ մենք կունենանք 7 պատմամշակութային հուշարձան, պատրաստ հանձնելու մեր հասարակությանը։ Պարզ է, որ հազարավոր հուշարձաններ մեր պետության մուսկուլով չի վերականգնել, բայց ինձ թվում է կան պետություններ, օրինակ Ճապոնիան, Չինաստանը, որոնք գժվում են մշակույթի համար, բոլոր ազգերի մշակույթի համար, նրանք, եթե զբոսաշրջիկներին տեսնեք, հա, հիմնականում աշխարհում զբոսաշրջիկները այդ տեսակի երկրներ, նրանք պատրաստ կլինեն փոխտալ, նրանց հետ ինչ-որ բանակցություններ եւ այլն։ Այո, կան արդեն բանակցություններ եւ ավելին ասեմ, համաշխարհային բանկն արդեն հյուսիս հարավ ավտոմայրուղու հարակից դեպի հարավ ընթացող հատվածում, հյուսիսային հատվածից միայն դսեղ սանահին, ենթակառուցվածքների խնդիրներն են լուծում, որպեսզի զբոսաշրջությունը հարմար լինի գալ այդտեղ, իսկ ենթակառուցվածքները դրանք ամենակարևոր էլեմենտներն են զբոսաշրջության զարգացման համար, դուք շատ լավ գիտեք։ Եվ հսկայական մեծ ծրագիր է, որ համաշխարհային բանկը ինքը որոշել է եւ լուծում է այդ խնդիրները։ Կան նաեւ այլ գործընկերներ, ձեր նշած արևելյան գործընկերները, նաեւ եվրոպական գործընկերներ, որոնք ժամանակի ընթացքում պարզապես չեմ ուզում առաջացնել եւ հայտարարել դրա մասին։ Ժամանակի ընթացքում յուրաքանչյուրը կհայտարարի իր ծրագրի մասին եւ մենք մեկնարկը կտանք ցանկացած նման ծրագրի, կհայտարարենք մեկնարկի մասին։ Մենք դեռ անցնում ենք ոլորտից ոլորտ, որտեղ ժամանակը սահմանափակ է, ճարտարապետություն, հա, շուկայական հարաբերություններն են, բնականաբար կառուցապատողը, որը փող ունի, միշտ չէ որ ճաշակ ունի եւ կարող է իր ճաշակով լուծումներ գտնել։ Պետությունը երբեմն, նաեւ ձեր նախորդները ասել են, որ սա պետք, օրինակ փակ շուկան պետք չի, սխալ է եւ այլն։ Միևնույնն է, պետությանը չեն լսել, որովհետեւ կառուցապատողները ավելի ուժեղ են լինում, քան պետությունը։ Այդ հարցը ինչպես է։ Օրենքի բացակայության խնդիր է այսօր, փառք Աստծո, որքանով որ ես ինֆորմացված եմ եւ իրավաբաններն են ինձ տրամադրել համապատասխան տեղեկանք, մենք օրենքով պաշտպանված ենք այս հարցերում։ Մենք հիմա վերջին շրջանում քննարկում ենք, թե ինչպես պետք է վարվենք պատմական հուշարձանների պահպանական գոտիների հետ, որտեղ 24,000 հուշարձանների պահպանական գոտիներ նորովի նոր պայմաններով նախագծելը, դա հսկայական աշխատանք է տասնյակ տարիների։ Մինչև մենք հասցնենք հասնել այդ հուշարձանների պահպանման գոտիները գծելուն, այդտեղ ավերներ կարելի է, ավերներ կգործեն։ Դրա համար մենք որոշեցինք օրեքով ամրակայենք 40 մետր կամ 80 մետր, հիմա թվերին լավ չեմ տիրապետում, 40 կամ 80 մետր շարավղով մենք պահպանական գոտի ենք հայտարարում, բայց խնդիրը ինչու՞մն է, որ պետք է ոչ թե այս տարածքում գտնվող սեփականատերը, երբ ունի տուն, ոչ թե ինքը պետք է տուժի, որ պահպանման գոտում է հայտնվել, այլ ինքը պետք է ռեալ եւ շոշափելի օգուտ ստանա դրանից, այսինքն մարդը հասկանա, որ այո, ինքը չի կարող այդ տունը քանդել եւ նոր տուն կառուցել, բայց պահպանելով այս տունը, որը համարվում է այդ պատմամշակութային հուշարձանի միջավայր, իր տան արժեքը, իր անշարժ գույքի արժեքը շատ ավելի բարձր է լինելու։ Նույնը ինչպես ամերիկյան օրենսդրության մեջ, պահպանելով պատմամշակութային հուշարձան տունը, դու շատ ավելի բարձր արժեք ես ակնկալում շուկայում, քան քանդել նորը կառուցելով, թեպետ պահպանության համար դու շատ ավելի դրամ ես ծախսում։ Եթե մենք կարողանանք եւ օրենքով եւ մարդկային գիտակցության մեջ հասնել նրան, որ սեփականատերը, որի սեփականությունը գտնվում է պահպանման գոտում, գիտակցի, որ ինքը գործ ունի բացառիկ պատմամշակութային հուշարձանի հետ, ինքը ապրում է հուշարձանի տարածքում, սա արդեն մեր իրականության մեջ շատ բան կփոխի։ Ընդհանրապես մշակույթի, պետության դերը մշակույթում, հա, մի կողմից շուկայական հարաբերություններն ի վերջո ինչ որ վաճառվում է, բերում է հաջողություն տվյալ արվեստագետին կամ չգիտեմ կինոգործչին եւ այլն, մյուս կողմից պետությունը ինչ որ քաղաքականություն, նույնիսկ ամենալիբերալ, ամենազատական երկրներում պետք է տանի, այդ սահմանը ինչպես է որոշվում, որպիսի դուք չաջակցեք այն արվեստագետներին, ովքեր դուր են գալիս իշխանության։ Շատ բարդ հարց եք տալիս, որովհետև այդ սահմանը վերջին հաշվով գալիս է մարդկային սուբյեկտիվիզմի հետ է առնչվում եւ դժվարում եմ հիմա պատասխանել, բայց կարծում եմ, որ ճիշտ եւ աշխատունակ օրենքների պայմաններում մենք կարողանանք այդ սուբյեկտիվիզմից խուսափել եւ նույն կինոյի պարագայում կամ գրականության պարագայում ոչ թե աջակցել նրան, ում ցանկանում ենք, այլ աջակցել այն մեխանիզմներով, որոնք աշխատում են այդ ոլորտը զարգացնելու։ Ձեր անկախ ձեր կամքից կամ ինչ որ հանձնաժողովի կամ մեխանիզմներ պետք է ստեղծվեն, ոչ միայն հանձնաժողով, հանձնաժողովը օրենքի արտահայտչաձևերից մեկն է, պետք է օրենքով կարգավորեն ամեն բան, որպեսզի մարդկային միջամտության ֆակտորը փոքրացնել, որքան հնարավոր է փոքրացնել։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։
Շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, իմ զրուցակիցներ մշակույթի նախարար Արմեն Ամիրյանը, մենք կհանդիպենք 4-7 օրը, ցտեսություն։